Ամեն օր ալկոհոլ ընդունելիս մարդիկ չեն պատկերացնում, որ դա կարող է վերածվել խրոնիկ ալկոհոլիզմի, վստահեցնում են մասնագետները։ Հայաստանում 2011 թվականի հունվարի 1-ի դրությամբ գրանցված է 4605 խրոնիկ ալկոհոլիզմով տառապող հիվանդ, որը նախորդ տարվա համեմատությամբ աճել է 240-ով։ Ալկոհոլիզմով տառապող հիվանդների տարիքը տատանվում է 30-ից 45 տարեկան։ Բոլոր հիվանդությունները ունեն այդ միտումը վերջին տարիներին, իրենք եւ թվով են ավելանում եւ ջահելանում են, նույնը նաեւ վերաբերում է խրոնիկական ալկոհոլիզմին։ 2011 թվականի հունվարի 1-ի դրությամբ Երևանում հաշվառված է 1465 ալկոհոլով տառապող հիվանդ։ Մարզերից ալկոհոլիզմով տառապող հիվանդների թվով առաջինը Շիրակի մարզն է, որին հաջորդում են Արարատի եւ Լոռու մարզերը։ Այժմ կլինիկայում ստացիոնար բուժվում է 51 հիվանդ, սակայն նրանց թիվը փոփոխական է։ Ինչ վերաբերում է բուժման համար նախատեսված վճարներին, եթե հիվանդը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ ներկայացնում է անձնագիրը, ապա բուժումն անվճար է։ Իսկ այն հիվանդները, որոնք ցանկանում են բուժվել թաքցնելով իրենց ինքնությունը, պետք է վճարեն հաստատված գումարը։ Օրը 6000 դրամ ստացիոնար պայմաններում բուժվելու պարագայում միանվագ մուծվում է 10 օրվա համար 60000 դրամ, իսկ ամբուլատոր պայմաններում 30000 դրամ։ Թեև Հայաստանում ալկոհոլիզմով տառապողների գերակշիռ մասը տղամարդիկ են, սակայն կանայք եւս հետ չեն մնում։ 2010 թվականին մենք այսպիսի մի վտանգավոր միտում ունեցանք, կանանց թիվը բավականին շատացավ։ Մանե Պապյան, Արամ Մնացականյան, IPV